Քաղաքացիական պայմանագիրը շարունակում է քարոզարշավը վաղաշաբաթում նոյեմբերի 16-ին կայանալիք թիմ ընտրությունների համար։ Ցուցակը գլխավորող Արգիշտի Մեխակյանն այսօր իր թիմի հետ շրջեց Էջմիածնով։ Մենք մեր ծրագիրը կազմել ենք հաշվի առնելով այն խնդիրները, որոնք որ կան մեր համայնքում, մեր բնակավայրերում, մեր քաղաքի տարբեր հատվածներում։ Նախորդ տարիներն էլ եւ այս ընթացքում էլ մեր մեծ թիմը ապացուցել է, որ ինքը ունակ է աշխատելու, որովհետեւ այս ընթացքում կառուցվել, վերակառուցվել, շահգործման են հանձնվել մանկապարտեզներ, 5-6 մանկապարտեզ այս պահին էլ կառուցման ընթացքում է, 5 դպրոց վաղաշաբաթ խոշորացված հայմանքում 0-ից 5 դպրոց է կառուցվում, ճանապարհներ են կառուցվում ու այնպիսի ճանապարհներ, այնպիսի խնդիրներ են լուծվել, որոնք տասնամյակներ շարունակ եղել են գերխնդիրներ բոլորիս համար։ Մեր այս նոր խոշորացումը տալու է նոր հնարավորություններ, մեծ ֆինանսական ռեսուրսներ, որ այլ ավելի կարճ ժամանակում կարողանանք կուտակված խնդիրները լուծել։ Դիմությունը բնականաբար իրականացել է սոցհարցումներ, այնպիսի սոցհարցումներ, որոնց պատասխանները նաև մենք ունենք, եւ իրենց համար ակնհայտ է, որ իրենց պատկերացրած եղանակով այն է մոտավորապես այն սցենարով, ինչով իշխանություն փորձեցին վերցնել Գյումրիում եւ հետո տեսանք այդ իշխանության գլխին ինչ օին խաղացին, մոտավորապես այդպիսի սցենար էին ուզում ներկայացնել նաեւ աղարշաբաթի համար։ Եթե հիշենք առաջիկա օրերին ընդդիմադիրների խոսույթը հետեւյալն էր, որ պետք է իշխանազրկենք քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, այսպիսով հիմք դնելով նաև ամբողջ պետությունում այդ պրոցեսին։ Ակնհայտ է այդ պատճառով էին նաև իրենց ընկերական, բարեկամական, հարազատական շրջապատը բաժանվել 4-5 կուսակցությունների մեջ։ Եվ այս ուժերը իրար հետ փորձում են իշխանություն վերցնել վաղաշաբաթում։ Այժմ արդեն իրենց համար բարձ է, որ այս ուժերից երկուսը շեմ հաղթահարելու հնարավորություն ունեն։ Եվ այդ երկուսից մեկն էլ, եթե առաջիկա 2-3 օրերին շարունակի իրեն նույն ձևի լկտի պահել, կստանա այն պատասխանը, որը ստացել է 3 Արագած գյուղում բնակիչների կողմից, եւ ամենայն հավանականությամբ իրենք ընտրություններին այդ շեմն էլ չեն հաղթահարելու։ Դա քաղաքական խոսքի բացակայություն է, որովհետեւ անլեզու բերան գյուղապետին բերել դնել ցուցակի առաջի համար եւ ակնկալել քաղաքական խոսք բացառվում է։ Այնպիսի մարդու ով ընդամենը մի քանի ամիս առաջ մագնիսով ջրաչափ է կանգնեցել, տարել սեփական ջերմոցը ջրել, այդպիսի մարդով ընտրություններին անցողիկ շեմ հաղթահարելը նույնիսկ մեծ երազանք է։ Մեր քաղաքում մշակույթը ոնց է զարգանալու։ Ձեր բոլոր ծրագրերը նայում են մշակույթի հետ կապված բան չեն տենում։ Օրինակ Կոմիտասիանական մշակույթի պալատը ոնց որ զավոդ լինի։ Առավոտին 60-ը 6-ին փակում է բարի խմբեր են։ Ահագին ժամանակ ոչ մի խումբ չի գործում, որտեղ սեյսմիկ վթարային խնդիրն է։ Հիմա նախագիծ ունենք արդեն հաստատված, մոտ 650 միլիոն արժեքով, որ ներկայացնել ենք սուբվենցիա, հաջորդ տարվանից սկսենք վերակառուցման աշխատանքները, որից ասված չանի դուք չլինեք, այդ նույնը կծրագրեք, որ լինի քաղաքի համար, Էջմիածնի համար, մեր երեխեքի համար։ Իզնից կախված միանշանակ ամեն ինչ անելու է։ Մեր խոսքը գործա միջեում, այլ խոսքը գործ չի։ Թեկնածուն եղավ նաև Էջմիածնի Չարենց թաղամասում։ Նորակառույց թաղամասի խնդիրները նրա համար նոր չէին։ Արգիշտի Մեխակյանը մատնանշեց կատարված եւ ընթացքի մեջ գտնվող աշխատանքները։ Համայնքի ղեկավարի տեխնատու Արգիշտի Մեխակյանը։ Ասում էր, որ ձեռքով անել։ Մերսի։ Տեսություն ձեզ լավ է։ Գրիաչերքի կամար։ Գրիաչերքի կամար։ Բարև ձեզ, լավ եք։ Մենք ձեր հետ ենք։ Շնորհակալ ենք։ Մասնակցել եմ ես։ Ապրենք։ Առաջին եմ մասնակցել։ Հիշում եմ։ Լավ մնացեք։ Ապրենք։ Ձեզ լավ օր։ Մեխակյան, համար։ Բարեկամներ, այժմ մենք գտնվում ենք Վաղաշաբաթ խոշորացված համայնքում, շարունակվում է թիմ ընտրությունների քարոզարշավը, մի քանի օր է մնացել ընտրություններին։ Հիմա մենք կզրուցենք քաղաքացիական պայմանագիր կուսակցության ցուցակի երկրորդ կնոջ Սաթենիկ Թովմասյանի հետ, նա 6-րդ համարն է Տիկին Թովմասյան։ Ինչու որոշեցիք առաջադրվել եւ ինչու պետք է քաղաքացիները ընտրեն հենց Արգիշտի Մեխակյանի գլխավորած ցուցակը։ Ինչի ընտրեցի առաջադրվել, քանի որ կարծում եմ այն մարդիկ, որոնք որ գիտեն, որ իրենց անցած ուղին բարենպաստ է լինելու իրենց համայնքի համար, իրանք պետք է ավելի ակտիվ լինեն եւ մտածեն համայնքի հետագա զարգացման մասին։
Ինչի Արգիշտի Մեխակյան, քանի որ Արգիշտի Մեխակյանի անցած ճանապարհը նրա կենսագրությունը փաստում է, որ մեր համայնքում եթե կա մեկը, ով կարող է գլխավորի համայնքի ղեկավարի պաշտոնը, դա Արգիշտի Մեխակյանն է։ Եվ ինչու հենց քաղաքացիական պայմանագիրը պետք է լինի համայնքում իշխանություն, ինչ կփոխի տա մարդկանց կյանքում։ Այն ինչ արդեն փոխել է բոլորը գիտեն, այսինքն ակնհայտ է այն աշխատանքները, որոնք որ կատարում է քաղաքացիական պայմանագիր կուսակցության գլխավորած կառավարությունը եւ կարծում եմ շարունակական է լինելու այդ աշխատանքները, այսինքն այն մոտեցումը, որը որ ունի մեր կուսակցությունը, բարենպաստն ժողովրդի շարունակելու են եւ զարգանալու։ Տիկին Թովմասյան, վերջում ինչով է տարբերվում ձեր կուսակցություն, ձեր առաջարկները մյուս տեխնացուի առաջարկներից։ Ինչով իրական լինելով։ Կարծում եմ ամենակարևորը դա է։ Շնորհակալ եմ։ Ես շնորհակալ եմ։ Մեխակյանը մեր մոտիկն է, մեր ոչ թե մոտիկն է, լավ աշխատում է։ Հեսա մեր փողոցը ասֆալտապատում է։ Ոնց դիմել ենք, մարդը հատկաշ չի արի։ Մեր կուսակցությունն է։ Այստեղ հիմնական խնդիրը կոյուղին է, Արգիշտի Մեխակյանն ասաց, որ նախագիծ կա արդեն մոտ ժամանակներս այդ հարցը կլուծվի։ Ամենագերխնդիրը կոյուղու բացակայությունն է, գազամատակարարման իսպար բացակայություն։ Այն առաջացեք այդ կոյուղու վիճակը։ Ո՞նց եք։ Շատ լավ ենք, շնորհակալ եմ։ Կոյուղու համար եք հավաք։ Կարևոր հարցերից մեկն է։ Այ դեպուտատ ջան։ Կոյուղի Շաբաթը ջուր են քաշել։ Թաղամասից ինձ շատ են եկել ընտրության։ Միգուցե դուք էլ եկեք, ես չեմ հիշում։ Չէ, որ մենք չենք հետ կապված, եկել են, մենք քննարկել ենք, ասել ենք, որ հենց հիմա մենք նախագծի պատվիրման փուլում ենք։ Արգիշ Մեխակյան, քեզ չեմ կարող։ Ընտրելու եմ։ Արգիշ Մեխակյան։ Հոգատանությունը, աշխատանքը։ Քարոզարշավային օրն ավարտվեց բազմաբնակարանային շենքերի բնակիչների հանդիպմամբ։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։